Սևանի Վազգենյան դպրանոցի 2012-2013 ուսումնական տարին բացվեց։ Ավանդույթի համաձայն տեղի ունեցավ բացման պաշտոնական արարողություն, որին ներկա էին նաև Գեղարքունիքի թեմի առաջնորդ Տեր Մարկոս եպիսկոպոս Հովանիսյանը և Մայրաթորի կրթական հաստատությունների վերատեսուչ Տեր Գևորգ եպիսկոպոս Սարոյանը։ Այստեղ էին նաև սաների հարազատները։ Բարի գալստյան խոսքեր ու շնորհավորանքներ առաջին լսարանցիները ստացան ողջ օրվա ընթացքում։ Վազգենյան հոգևոր դպրանոցի նոր տեսուչը Տեր Հարություն Աբեղա Կիրակոսյանն է։ Տարիներ առաջ նա իր հոգևոր ծառայությունն իրականացրել է Գերմանիայի հայոց թեմում, հետագայում Գեղարդավանքում։ Կարճ ժամանակով եղել է նաև Հարիճ Ավանքի ընծայարանի հոգևոր տեսուչը։ Հայր Սուրբը շատ ծրագրեր ունի իրականացնելու Վազգենյան դպրանոցում, բայց դրանց մասին վաղորոք չի ցանկանում խոսել։ Ուրախ եմ, որ առիթ և հնարավորություն ունեմ իմ կարողությունների և ուժերի հնարավորության շրջանակներում իմ համեստ ներդրումը ունենալ Վեհապար Հայրապետի տեսիլքով հիմնված այս հոգևոր հաստատության այս սուրբ գործում։ Ավակսաներն իրենց ընկերներին շնորհավորում էին երգերով։ Առաջին լսարանցիների մեջ շատ են երաժշտական ունակություններ ունեցող երիտասարդները։ Սա ուրախացնում է հատկապես երգչախմբի ղեկավար Շոթ Հավարդանյանին։ Զարմանալի չէ, որ ուշադրության կենտրոնում այսօր առաջին լսարանցիներն են, 23 հոգի։ Նրանք Հայաստանի տարբեր մարզերից ու Սփյուռքից են։ Նոր ուսումնական տարում Վազգենյան դպրանոցը կունենա 2 առաջին լսարան։ Աղասի Կարապետյան Մեջմիածնից է։ Հոգևորական դառնալու մասին որոշում կայացրել է Քարոշչական կենտրոնի դասընթացներին մասնակցելու ժամանակ։ Ուրախ է Վազգենյան դպրանոց ընդունվելու համար, քանի որ հենց այստեղ առանձնանալու ուսման ամբողջությամբ տրվելու հնարավորություն ունի։ Ես ինքս շատ եմ մտածել և հուսով եմ, որ ճիշտ որոշում եմ կայացրել։ Այն մարդիկ, ովքեր որ համառ են, ովքեր որ հետևողական են և լուրջ մտադրություններ ունեն, չեմ կասկածում, որ մեծ հաջողություններ են հասնելու և նպաստելու են մեր ժողովրդի առաջընթացին։ Շնորհավորանքները շարունակվեցին արդեն սեղանների շուրջ։ Գևորգ Սրբազանը Վազգենյան դպրանոցում իր տեսչության տարիների մասին պատմելիս ժպիտով հիշեց, որ բացի կարգու կանոնից խիստ կարևորում էին սաների առողջությունը։ Ուստի հաճախ, երբ սաներից որևէ մեկը համարձակվում էր առանց գլխարկի դուրս գալ, պատժվում էր։ Տեր Մինասը երկար տարիներ եղել է դպրանոցի փոխտեսուչը, ասում է, որ այստեղ տիրող մթնոլորտի շնորհիվ սաների համար դպրանոցը դառնում է երկրորդ տուն։ Երիտասարդներն արդեն հասցրել են ճանաչել իրար, նաև ընկերանալ։ Նարեկին օրինակ արդեն բոլորը գիտեն որպես կիթառահարի։ Առաջին լսարանի սանն իր մուտքը Վազգենյան դպրանոց որոշեց այսպես նշանավորել.